Երևանի ավականույմ քայլը լույս եւ բարգավաճ Հայաստան խմբակցությունները երեք քաղաքապետարանում առանձին հանդիպումներ են ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ Տիգրան Ավինյանի հետ։ Նա իշ խողուժի քաղաքապետի թեկնածուն է։ Պարոն Ավինյանը եկել է քաղաքապետարանում, ծանոթացել է բոլոր երեք խմբակցությունների հետ։ Ավականու լույս խմբակցության անդամ Դավիթ Խաժակյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում ասաց, որ սեպտեմբերի 13-ին կայանալիք ավականու նիստին Տիգրան Ավինյանն առաջադրվելու է որպես փոխքաղաքապետ։ Լույս խմբակցությունը ունեցել է հանդիպում քաղաքապետի տեղակալի թեկնածու Տիգրան Ավինյանի հետ, եւ իմ ունեցած տեղեկություններով եկող 3-7 օրը ավականու անդրանիկ նիստին այս նստաշրջանի ներառվելու է նաեւ Պարոն Ավինյանին քաղաքապետի տեղակալելու ավականու որոշումը։ Ավականու իմ քայլը խմբակցության անդամ Լևոն Զաքարյանը նշում է երեք խմբակցության հերթական նիստներ սեպտեմբերի 13-ին կայանալիք ավականու նիստից առաջ։ Պարզապես օրակարգային հարցերից բացի նաև քննարկել են Տիգրան Ավինյանին փոխքաղաքապետ առաջադրելու հարցը։ Ի դեպ, այդ հարցն այս պահին նիստի օրակարգում ընդգրկված չէ, հնարավոր է օրակարգում հայտնվի նիստից ընդամենը 1 օր առաջ։ Ես ինչի՞ չեմ ասում օրակարգում լինելու է։ Շատ անգամներ ամենատարբեր հարցեր օրակարգում դրվել է, օրակարգից հանվել է, դրա համար ասում եք ամսի 13-ին, որ վստահ իմանանք, մնացել է այդ հարցը օրակարգում, թե չէ։ Որ նախկին փոխվարչապետն առաջադրվելու էր Երևանի փոխքաղաքապետի պաշտոնում, Ֆակտոր TV-ին հայտնել էր դերևս մարտի վերջին։ Նշանակվելուց հետո էլ կգլխավորի քաղաքացիական պայմանագրի նախընտրական ցուցակը։ Իշխանական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը մեզ հետ զրույցում ասել էր, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը որոշել է, որ Երևան քաղաքի առաջիկա թիմ ընտրություններում կուսակցության ցուցակը գլխավորելու է նախկին փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Նա լինելու է իշխողուժի քաղաքապետի թեկնածուն։ Սուրմալուի ողբերգությունից 3 օր անց Ավինյանն այցելել էր առևտրի կենտրոնի տարածք, Ֆակտոր TV-ի հարցինի պատասխանել հաստատել, եկել է որպես քաղաքապետի թեկնածու։ Ես այստեղ եմ որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ եւ այո որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից առաջադրվելիք քաղաքապետի թեկնածու։ Այս ճեպազրույցից հետո շատերն Ավինյանին մեղադրեցին պայթյունի վայրում քարոզարշավ սկսելու համար, այն դեպքում, երբ պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիների հիշատակին այդ օրն ու հաջորդ օրը հայտարարվել էին սկո օրեր։ Ուշագրավ է, որ Ավինյանը երեկ չի հանդիպել Երևանի ավականու անկախ անդամների հետ։ Համենայն դեպս Իզաբելա Աբգարյանն ասում է, լրատվամիջոցներից է իմացել նրա եւ ավականու իր գործընկերների հանդիպման մասին։ Միշտ իմանում եմ ամեն ինչ լրատվամիջոցներից, տեղեկատվություններից, ինձանից միշտ իմ փակ։ Աբգարյանն ասում է, իր ներկայությամբ նրան փոխքաղաքապետ նշանակելու մասին որևէ քննարկում չի եղել։ Ավնյան այո, գալիս է քաղաքապետի տեղակալինյակ, հա, փափուր մնացած պաշտոնին, որ եղա ըստ էության նախին գլխավոր ճարտարապետի հաստիկն էր, որը փոխվեց դարձավ քաղաքապետի տեղակալ։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, այդ հաստիկը պետք է, հա, ինքը զբաղեցին։ Այսօր Երևանի կառավարումը, ղեկավարումը ամբողջովին վերածել են նախընտրական պլատֆորմի, նախընտրական շտաբի են վերածել Երևանի քաղաքապետարանը, ինչը ինձ համար անընդունելի է։ Երևանն այս պահին 4 փոխքաղաքապետ ունի, Ավինյանի նշանակումից հետո եւս 1 քաղաքապետի տեղակալ կունենա, տեղակալ, որը 2023 թվականին հավակնելու է զբաղեցնել արդեն քաղաքապետի պաշտոնը։